Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Ես նորից եմ ասում, վստահ եմ, որ շատ լավ ճանաչելու եք, բացարձակ չի տիրապետում այս ամենից, նորից եմ կրկնում, նայա, երի 15 մարդ չէ մաքսիմում, խորքային տիրապետում է, 10, ես եմ կարծում, շատ է, ակ եթե սանով, 7-8, այո, շատ ճիշտ ասում, նախագաներ արդոս, այո, այո, մաքսիմում 7-8 մարդ, որ խորքային տիրապետում են և կարող են իսկապես ինչ-որ բան անել, այդ մարդիկ է, խաչատոպսուկյաջ չէ, հիմա ասում բանը Օսկանյանին քննադատում է իրաց, ասում է, այդ նախկինների եսիմինչ Արցախ Արցախ ասելով, այսպես արեցին, պարոն Սուկյասյան, դուք նախկիններ ասելով, հայ ժողովրդին տարակ ցեղասպանության, դուք նախկիններ ասելով 12000 երեխու մորթեցիք, դուք նախկիններ ասելով 12000 երիտասարդի դարձրեցիք հաշմանդամ, դուք նախկիններ ասելով Արցախի 75% տվել, հիմա ամբողջ 100% տվել եք, դուք նախկիններ ասելով Սյունի, Գեղարքունիք, Հայաստանը հիմա ասեց թելից կախված է, դուք տանում եք, դուք նախկիններ ասելով հայ երիտասարդության բոլորին նստացրել եք ասեղների վրա, դարձրել եք թմրամոլ, դուք նախկիններին ասելով դուք բոլորին մցրել եք խաղատներ, դարձել եք խաղամոլներ, այսպես ասելով այդ ձեր բանը, այսա, դուք այդ գծի վրա եք, հերիքա, կարող դուք ինձ թվում է բանը, վերջին մարդիկ երի ձեր ընտանիքի անդամներն են, որ կարող ձեզ հավատան էլի, որ իբրև բանը, նախկինները չի, պարլաված մաշած թեմայ է, ամոթ է, բարոյականությունը ունի բան էլի, չգիտեմ, ասում են, անբարոյականությունը սահման չունի, բայց մենակ սառը ջուր լցրեք ձեր գլխին ու վերջ տվեք այս ամեն ինչը, այդ նախկիններ բան ասելով փորձում եք, չգիտեմ, կարելի է ես ասեմ, ուրեմն չէ, որ չի կարելի էլի ասել, այսօր կամ ինչ-որ թալանից եք խոսում, դուք ասեք ես այս այդ թալանին էլ կանդրադառնամ, հատիկ, ուրեմն այդ մարդիկ համարվում են ԿՊ-ի ծանոթ հրետանին, հիմա իրանք հանել են իրանք վերջին զենքը իրենք ծանր հետետանին ու խոսասնում են, որ ձեզ ասեմ զրոյի արժեքը, զրո, ոչ ոք չի հավատում, են ինչ-որ իրենք խոսում են, վաղուշ չեին հավատում, հիմա ընդհանրապես չեն հավատում, մանավանդ են մարդիկ, ովքեր ամենը նախկիններն են, նախկինների նախկիններն են, ու են ամենը նախկին նախագահի ժամանակվանից քանդում են, ուտում են, մինչև հիմա շարունակում են, սենց առոք, փառոք, սաղի ժամանակ ուտում են, հիմա թող հայ ամեն մարդ, որ հիմա նայում է, թող մի հատ իրան հարց տա, այս մարդուն ինքը նորա ճանաչի, թե Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակվանից է ճանաչում, այդ նախկինների ժամանակ իրան փակված աշխարհում մեծ շրջում էին, ասում էին մենք հայ ենք, այդ նախկինների ժամանակ մենք ցեղասպանության պատասխանը տվել էինք, ունենք ազատագրված Արցախ, գնացեք կյանքով մեկ շնորհակալ եղեք արցախցիներին, այ եսի միջի ծնունդներ, այդ նախկինների ժամանակ բոլոր հայերը աշխարհում մեկ հպարտ ման էին գալիս, ունեին ազատագրված տարածք, ունեին ապագա և ձեր ստեղծած բոմժանոցից 90-ականների, չնայած դա էլ բան չես կարող ասել, պատերազմ եղել բան, այդ թալանից հետո ստեղծել են, նենց էին արել, որ հայ ժողովուրդը արդեն մի հատվածը մտածում էր ես համար որտեղ հանգստանանք, ինչ անենք, սենց բան բարեկեցության մի հատ տնտեսական թռիչքային 12%-ի Օսկանյանի և Քոչեյանի ժամանակ էր, հիմա այսօր Ռուսաստանի ցանկացած ժեշտը վերանը անատամ քրճը ոսկե ատամով ադրբեջանցին զվարճանում է ցանկացած հայի վրա, այդ թվում նաև ձեր վրա, որովհետև իրան շեֆը Ալիևը ձեր շեֆին Նիկոլին բոմժի տեղա դնում, ասում է քրճոտ, ալկոգոլիկ, հարբեցող, էլի չէր ասում իրան, հա, ծա հարբեցող, ծաղրացու, նվաստացնում, ստորացնում է, որ օրը ուզում ա որ գյուղի վրա ուզում ա կրակում ա, որ օրը ուզում ա որ սահման մտնում ա սազին, որին տանում ստորացնում ա գերիա դարձնում, դա նշանակում է, եթե դուք մի քիչ բարոյականություն եք, դա նշանակում ա ձեզ ա ստորացնում, մեզ բոլորիս ա ստորացնում, և այսօր կանգնել ա այդ 20 տարին բանն ա նետ է, գնացեք մոնվարեք, աղոթեք, ոդապովեք, դեց եկեղեցուն դռները պաչեք, որ այդ նախկիները կա, որ մեր հպարտությունն ու մեր հայրենիքը վերադարձնեն, ես ուզում եմ մի հատ հարց ուղեմ այն մարդկանց, օրինակ իրանք ինչ են ասում Օսկանյանի առաջարկի վերաբերյալ, կարաք ինձ ասեք ձևակերպեք, ինչ են ասում, ինչը իրանց դուր չի գալի այս հարցի մեջ, Օսկանյանը դուր չի գալի իրանց, ոչ մի դիտավորություն, այդ ուրիշ հարց, եթե անձի մասին է խոսքը, այդ ուրիշ հարց,
Ասենք ինչ է դուրը չի գալ էլի։ Ոսկանյանը նույնիսկ այս վիճակով իրան ցավը նարում։ Ոչ, հարցը դա չի։ Ես նորից եմ ասում, որտեղ իրենք ասել են հայ ժողովրդի ապագան ցեղասպանությունն է, քո միակ փրկությունը ցեղասպանությունն եւ հայտնվել է մեկը, որ իր կյանքով իր գործունեությամբ ապացուցել է։ Վստահաբար կան այդպիսի էլի մարդիկ կան, միայն Ոսկանյանը չի, որ ասում է, ոչ, հայ ժողովրդի ապագան ապրել է եւ հաղթելու ստեղծագործել արարելն է, այսքան բան։ Բայց լավ է, ժողովուրդ։ Այս մայրը հիմա մեկ ասել հայ ժողովրդի, իսկապես հայ ժողովրդը կարող է ապրել 92 թիվատեսե 91-ա տեսե 15 ապրել արարելա, չէ՞, որտեղ այդ տղերքը եկել են առաջ ինտելեկտուալ եւ ազգային։ Եկին ու կարողացել։ Այդ շատ բարձ բան կա, չէ՞, առաջին նախագահի օրոք, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք։ Երբ որ Հայաստանը անկախացել է, մենք ունեցել ենք ինչ իրավիճակ, ունեցել ենք երկրաշարժ, ունեցել ենք պատերազմ, բլոկադա, Արցախի մեծ մասը կորցրած, բան եւ այլն։ Այս վիճակում 1 միլիոն մարդ հեռացել է Հայաստանից, արտագաղ, տնտեսությունը քանդվել է, քայքայվել է, ահա որ վիճակը, հա իհարկե սա նրա շարունակությունն է։ Հիմա երկրորդ նախագահի օրոք սկսել է վերելքը, սկսել է ամեն ինչ կառուցվել, հզորացել է երկիրը, բանակ ուժեղացել է, տարածքները ազատագրվել են, արտաքին քաղաքականության մեջ շատ հաջողություններ ունեցել են, նվաստացած Ալիևներ, ստորացած Ալիևներ, բացած Ալիևներ, այդ սա ունեցել ենք, այս ասենք լավ, ինչ որ մարդիկ է թալան են արել, ինչ որ մարդիկ նախագահի ժամանակ, ճիշտ է, ճիշտ է, ինչ որ մարդիկ փողեր են կել, ինչ որ մարդիկ թալան են արել, բան համենայն դեպս ազգային արժանապատվությունը ոչ մեկ չի գցել ոտի տակ տշը։ Եվ ով է խոսում թալանի մասին։ Հիմա այս մարդիկ, եկել են, ինչ են առաջարկում մեզ։ Այս մարդիկ ասում են, որ այն ժամանակ վատ է եղել, բայց մարդիկ տեսել են այդ վատը, չէ՞։ Այդ որ ասում եք վատ է եղել, այտենց վատ չի եղել։ Այդ որ ասում եք ոստիկանական պետությունն է, այ հիմա դուս եկեք փողոց, ոստիկանական ոստիկանապետությունը հիմա տեսեք ինչ է։ Այդ որ մեքենաների այդ բաները փոկում եք, թավանքները բանի փոկում եք, նոր բանը կանում, ուրիշ բանը առաջարկում են, որ բալոնները բերում էիք, ծախում էիք ժողովրդի վրա, բանի հետ կապված, այն ֆոտոները, որ անում էիք, այն բիզնեսները ով արել։ Հիմա որ ինչ-որ թալան, ինչ-որ բանի մասին վարձել եմ արդեն նողքում, չնայած այդ իրաց ճակատին դա թալանը լափ համա, ձեզ այդ ճակատին այդ թալան լափ համա, որտեղ դուք ավսե չեք տեսել, դուք խոզի պես կերել եք այդ լափ համա, այդ բառերը, այդ երկու բառերը իրանք են։ Իրանք այսօր ամենահարուստները։ Ոչ, իրենց երբ որ հնարավորությունը տրվել է այս ժողովրդը տեսել է, սրանք շարունակություն են այդ ՀՀՇ-ական թերմածքի, այն ժամանակ էլ է տեսել, հիմա ի՞նչ է տեսել հայ ժողովուրդը, տեսել է 90-ականներին ամբողջ երկրի հարստությունը, թալանված, չգիտեմ ինչ ահռել բան մեքենաներով տարել են Պարսկաստան, բան ծախել են, այդպես է, թե այդպես չի, թալանել են Հայաստանը ծայրից ծայր, ով ունեցել է հնարավորություն, ով ունեցել է ահռ 0 կոպեկներով, 5000 դոլարով, չգիտեմ 1000 դոլարներով ամբողջ երկրի հարստությունը ուղղակի մի հատ վանոյական, լևոնական, խաչատրյանական քմաճուկով դարձել է տեր, ճիշտ է, ճիշտ է, հալանը ոնց է կոչում, թե կոպեկներով, այդ ժամանակ կոպեկներով այդ ամեն ինչի տերը, կոպեկներով սեփականացրել են ամեն ինչը, հետո սկսում են խոսալ արդար բիզնեսի մասին, այդ արդար պոզիցիա չի արդեն, երբ որ դու կոպեկով սեփականացրել ես, քո հարթակը ստեղծել ես, հետո էլ ասում ես դա արդեն արդար բիզնես է, բայց հիմա որ եկել եք իշխանության արդար է, հիմա նորից է հայ ժողովուրդը տեսնում, դուք եկել եք իշխանության, փողոցի բոմժերը դարձել են բոլորը միլիոնատերեր, միլիարդերներ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, եթե ՀՀՇ-ի հետ համեմատենք, չնայած ես իմ տարաձայնություններ են նրանց հետ, ես ձեզ ասեմ, ՀՀՇ-ի մեջ շատ ազնիվ մաքուր մարդիկ են եղել, շատ մաքուր, իրականում այսօր իշխանության է եկել, ՀՀՇ-ի տականքը։ Այդ մաքուրներին չեն բերել իրանք։ ՀՀՇ-ի տականքն է եկել։ Չէ, մաքուր մարդիկ կան, իրանք չեն, իրանք իշխանության դրած չեն բերել, իրանք չկա։ Ասում ՀՀՇ-ի տականքն է եկել։ Այն մարդիկ, որոնք հենց նույն ՀՀՇ-ականներ այն ժամանակ ասում են, որ սրանք սրիկաներ են, սրանք փողի հետևից են գնացել ու սրանք փչացրել են։ Հիմա դրա պիտի ասեմ, պարոն Սուկյասյան, թույլ տվեք, որ Ոսկանյանները այդպեսիկ վերադառնան, որ ձեզ Թուրքիայում անատամ ժանգոտ բերանով քրչոտ ադրբեջանցին ձեր վրա չհռհռա, այն որ իրան բարան են ասում, այդ բարանները ձեր վրա հռհռում են, որովհետև իրանց շեֆերը ձեր շեֆերին նվաստացնում ու ստորացնում են եւ Հայաստանը կտոր-կտոր տանում են, որ հային ուզում է ստորացնում են, որ հային ուզում են գերի են վերցնում, որ հային ուզում է սպանում են, որ հատված ուզում հանում ձեր թորների, օրինակ հանում ձեր թորների, կարողացեք մի քիչ գիտակցություն ունենալ եւ խնդրել ամեն ինչ անել, որ գոնե այդ մարդիկ գան ու նորից վերադարձնեն ձեր արժանապատվությունը։ Ինձ թվում է, այդ բանի ԿՊ-ի ցուցակը որ վերցնան, ցանկացած մարդ կարող է վերցնել։ Ինձ դեր գիտե, որ դա քրչերի հավաքածուն։ Թող իրանց վերցնի, դրանք սիմվոլներն են, խորհրդանիշներն են ամեն ինչի։ Անտեղ կա թա։ Նայ, չէ, միրոպե։ Այդ թուրքի գործակալ այդ կան, այդ հեչ։ Դրանց դնենք, բայց այն հներից եկած մեկը բանակի թալանի խորհրդանիշն է։
մեկը տնտեսության թալանի խորհրդանիշն է, մեկը ընտրությունների ժամանակ առաջին գումար բաժանած բանն է, ընտրությունները փչացնող ու պղծող այն ընտրությունները, որ երբեք փողով չեր եղել մինչև այդ, այդ դրա սիմվոլն է։ Հերթով սենց սաղ սիմվոլներ են, ու հատուկ բերել են իրանք, հատուկ բերել են, այս մարդկանց տված է բան, ասեն իրանց երբ բացք թող են ասպարես, իրանք ինչ պտի խոսան, հենց բան է, վիճակը վատանում է, դե շատ տկար են, իհարկե տկար են, եթե Հոսկանյանը ասում է թողեք ես գնամ Արցախի հարցելուցեմ, այն մեկը դուրս է գալի ասում է գնացեք թալանած փողերի, թալանած փողերի, ինչ թալանած փողերի, իրանց, հենց իրանց, ասողների, եթե ցենց ասողների, այդ թալանած փողերը իշխանապողությունից հետո, եթե իհարկե իսկապես ազգային իշխանություն գա էլի, այդ թալանածները այն ժամանակ ժողովրդը կիմանա իրական թալանները ովքեր են արել, թղթի վրա գրած էս կոլորելու են կողմեն ձեր բերանը, այն որ ասում եք մարտի 1-ով արես ամենադրական դատարանը թքեց ձեր վրա, ասեց որ դուք չկա այդպիսի բան, մարտի 1-ը մնաց իրանց ուսում, չէ՞ տարան նախագահային նստացնում, Ավել Գրիգորյանին սպանում, լավ հիմա էս մարտիկ ինչ են ասում, էս մարտիկ ինչ են ասում, ասում են զենք չեն կառնում, թուրքերի հետ ախպերություն ենք ուզում անենք, որ գիտենք հաստատ այդ մարդը չի ուզում մեր հետ ախպերություն անի, դու ինչ ես գնացել նրան խնդրում ասում, ոչ չի ուզում, ուզում անի, երեք կրակելա տեղի ուղությամբ, Սևլջի ուղությամբ, Շուշի ուղությամբ և ծանր վիրավոր կա, ոչ չի ուզում, բա սա խաղաղություն չի, պարոն Հուսյան, բա սա ինչ է, ես խաղաղություն չէ, խաղաղություն է, գիտեք հիմա իրանք նստած